Եվ այսպես 79 կողմ ձայնով խորհրդարանի իմ քայլը խմբակցությունն ու մեկ անկախ պատգամավոր այսօր վավերացրին վերջին օրերին հասարակական մեծ հնչողություն ունեցած կոնվենցիան։ Այն կոչվում է սեռական շահագործումից և սեռական բնույթի բռնություններից երեխաների պաշտպանության մասին Եվրախորհրդի կոնվենցիա կամ Լանզարոտի կոնվենցիա։ Կողմ 79 դեմ 12 ձեռնպազրով որոշում ընդունվել է։ Առերևույթ սիրուն ու չքմեղ ձևակերպումներ, որոնք մասնագետները միարժեք չընդունեցին։ Այնտեղ խոսվում է երեխայի իրավունքների մասին, սակայն պարունակում է ռիսկեր, որոնք լուրջ ուսումնասիրման կարիք ունեն։ Խոսքը հիմնականում վերաբերում է տարատեսակ մեկնաբանությունների տեղիք տվող եզրույթների և հասկացությունների, ինչպիսիք են սեռական կողմնորոշումը կամ սեռական բռնության մասին դպրոցական զրույցներն ու դասերը։ Ընդդիմացողները համարում են, որ այս կոնվենցիայի ջատագովները ամեն ինչով պատրաստ են, ունեն ծրագրեր, դասագրքեր, գրանտային խողովակներով փողը հոսում է։ Սպասում էին այս օրենքի վավերացմանը, որպեսզի մտնեն դպրոցական համակարգ և լեգիտիմացնեն իրենց ծրագրերը, բայց չեն հասկանում, որ այս ամենը հեռու է մեր արժեքային համակարգից։ Իսկ ինչ է արժեքը, որի մասին անընդհատ խոսում ենք, հաճախ կուրծք ծեծում, կենացներ ասում։ Արժեքը հույզ է, զոհաբերություն, որը գնել հնարավոր չէ։ Այն պետք է ապրել, անցկացնել մեր միջով, վերարտադրել, գիտակցել ու ժառանգել։ Պատկերացրեք, մեզ ամեն ինչ տրվի հենց այնպես, իմաստ կունենա։ Եթե երեխան ստանա այն ամենն, ինչ ուզում է պատանեկության տարիներին, չհանդիպի ծնողի ոչին, երիտասարդ տարիքում արդեն ոչ մի հետաքրքրություն չի ունենա կյանքում։ Եթե մեզ որևէ բան տրվում է հեշտ, առանց կորուստների, առանց դժվարությունը հաղթահարելու տեխնիկայի, արժեքներ չենք կարող ձևավորել։ Իսկ մարդու վրա ազդում են ոչ միայն անհատական փորձի շնորհիվ կուտակված, այլ նաև հանրային արժեքները։ Եթե ապրում ենք նույն տարածքում, ուրեմն հավաքական արժեքներն ազդում են բոլորիս վրա։ Այդ հավաքական նորմերը որքան համամարտկային են, նույնքան էթնիկական։ Եթե այդ նորմերը չլինեն, մեր համակեցությունը կդառնա անհնար։ Ստացվում է համընդհանուր լավի կամ շահի համար պետք է հրաժարվել նեղ անհատական շահից։ Ցանկացած զարգացած մշակույթ բաղկացած է էթիկական նորմերից։ Եթե հասարակությունը չի դիմադրում, չի պայքարում այդ հավաքական նորմերի պահպանման համար, ունենում է ճգնաժամ։ Առաջանում են արժեհամակարգային խնդիրներ, հետևաբար բարոյականության անկում։ Ծնողից հետո երեխայի համար բարոյականությունը պահողի առաջին տիպարը ուսուցիչն է։ Ուսուցչին պետությունը պետք է պահի աչքի լույսի պես։ Հենց նա է բարոյական նկարագիր ունեցող հասարակության գլխավոր ճարտարապետը։ Ուսուցչին պետք է վարձատրել ըստ արժանվույն։ Ողորմելի աշխատավարձով նրան ոչ թե կզրկենք հավելյալ հացից, այլ կնվաստացնենք։ Նվաստացած ուսուցիչը, որքան էլ լինի բարձր արժեքների կրող, չի կարողանա լիարժեք դրսևորվել, դիմադրել գայթակղությանը։ Իսկ ամենամեծ գայթակղությունը առաջին հայացքից անվտանգ թվացող տարատեսակ ազատություններն են, որոնք լարած ռումբ են բոլորի համար։ Երեխա ունեցող բոլոր ծնողները միայն պահանջում են ուսուցչից։ Դա գիտենք, մեր առօրյայում էլ է հանդիպում։ Իսկ որևէ բան տալիս են արժեքային իմաստով։ Մի պահ ինքներս մեզ նայենք, քանի անգամ ենք բարոյապես նեցուկ կանգնել մեր ուսուցիչներին։ Քանի անգամ չենք տրորել նրանց արժանապատվությունը մեր անտարբերությամբ։ Քանի անգամ ենք մեզ պես մտածող ու նույն արժեքները կրողներին սոցցանցերում պահել ֆեյքային գրողներից ու արձակումներից։ Բացառությունների մասին չեմ խոսում, Քավլիցի։ Ուսուցչին արժանապատիվ վարձատրելու հարցը քաղաքացին պիտի պահանջի պետությունից, իր ընտրած իշխանությունից, որն այս օրերին այս ու նման կարևորագույն խնդիրները թողած լծվեց մի կոնվենցիա վավերացնելու, որի հետևանքները շատ ծանր են լինելու մեր սերունդների համար։
Այդ կոնվենցիան ստորագրել է նախորդ իշխանությունը։ ՀՀԿ-ն իրեն հորջորջում էր պահպանողական, նժդեհական մեկնաբանություններն ավելորդեն։ Եվ հետաքրքիր է, ուր են հանրապետականների գաղափարախոսները, որոնք 2 տասնամյակից ավելի ցեղակրոնության, տարունականության, նժդեհականության մասին հարյուրավոր գրքեր ու հոդվածներ էին հրապարակում։ Ուր են ազգային արժեքների մասին կուրծք ծեծողները։ Երեխաների մոտ այլասերուն քարոզող բազմաթիվ բուկլետներ ու գրքույկներ, որոնց այսօրվա իշխանությունը լոյալ է վերաբերվում, հենց նախորդ իշխանության թողտվությամբ են հրատարակվել կամ էլ լուր համաձայնությամբ։ Խնդիրն այստեղ նախկին ներկա իշխանություններ տափակ ու անպտուղ դիսկուրսը ակտիվացնելը չէ, այլ այն, որ բոլորիս աչքի առաջ տեղի է ունենում խաբկանք, մեծ խաբկանք։ Ազատության ու ժողովրդավարության անվան տակ արժեքների սպանություն։ Հայաստանի բնակիչը այո, պիտի լինի 21-րդ դարի քաղաքացի եւ ոչ 18-րդ դարի պարտիզան, բայց այդ քաղաքացին Հայաստանի քաղաքացին է, ոչ թե մեզ համար խորտ արժեքներ ունեցող աշխարհի։ Հասարակություններն ազատ են որոշելու իրենց համակեցության արժեքներն ու կանոնները։ Մենք նույնպես։ Չեմ կարծում, որ մեր հասարակության գերակշիռ մասի համար ընդունելի կլինի, երբ 6-7 տարեկան երեխա մոտենա ծնողին ու դիցուկ զրույց բացի սեռական ոտնձգության կամ իրավունքների մասին։ Այդ խնդրին լուծում անկասկած պիտի տրվի, սակայն ոչ այս ձևով, այս արագությամբ։ Նման ոգևորությունը կասկածներ է հարուցում։ Մեր կրթության եւ մշակույթի պատասխանատուները, ազգագրագետները, հոգեբաններն ու բժիշկները այս հարցը մի քանի տարի լրջորեն պետք է ուսումնասիրեն։ Մեթոդական ձեռնարկները պետք է լինեն գրեթե անթերի, ուսուցիչները ամենաբարձր որակավորումն ունեցող, պատրաստված լինեն, հասարակությանն էլ կամաց կաթիլ պատրաստեն նման բանի։ Սկսեն ծնողին սովորեցնել, թեմա բացելու տեխնիկան եւ միայն դրանից հետո երեխային հրամցնել նման բարդ ու խճճված թեման։ Այս խմորը կարծես շատ ջուր է քաշելու։ Աննա Սարգսյան, խնդրահարույց կոնվենցիայի մութ ծալքերը։ Պաշտպանել թե այլասերել երեխային, այն էլ օրենքով։ Իշխանության падգամավորները վավերացրին Լանզարոտի խնդրահարույց կոնվենցիան, որն իբր երեխաներին պաշտպանում է սեռական շահագործումից ու բռնությունից։ Եվ առաջին հնչած մտահոգություն է։ Մանկապղտության դեմ պայքարի հովանու ներքո ոմանք փորձում են տարածել սեռական այլասերությունը։ Կան դրույթներ, որոնք կասկածի տակ են դնում երեխաների նորմալ բարոյական դաստիարակության շահերը։ Ինչ է նշանակում մանկապարտեզը նոր ավարտած երեխայի նկարներ ցույց տալ, ասենք որ քո մարմինը անձեռնմխել է, երբ այդ երեխան կասկածել կամ նրա հասունության մակարդակը երբ է հասել նրան, որ ինքի մարմինը համարի ձեռնմխելի, որ մենք նրան դասավորենք, ասենք անձեռնմխելի է։ Կոնվենցիայի երկրորդ հոդվածում հեղինակները փորձում են ցույց տալ, թե իբր կան նաև սեռական այլ կողմնորոշում ունեցող երեխաներ։ Երեխան չունի սեռական կողմնորոշում, իսկ եթե դպրոցներում դասավանդվի, որ գոյություն ունի սեռական կողմնորոշման 3 ձև, եւ երեխան այդ տարիքում, որը որ չունի վերլուծելու ունակություն, եթե այդ պահին ասում ես, որ եթե դու խաղացիր քո ընկերոջ հետ, դա նշանակում է, որ դու վինասեռական ես, ինքը կարող է այդտեղ ֆիքսել այդ պահի այդ ազդեցության վրա, եւ հետո շատ դժվար լինի իրան դուրս բերել դրանից։ Մասնակետը փաստարկում է երեխայի հետ հնարավոր է քարոզչական աշխատանք տանել, այլ կերպ ասած ուղեղը լվանալ։ Երեխայի այլասեռումը հենց այստեղից է սկսվում։ Կարելի է այդ մասին խոսալ այն տարիքում, երբ որ դեռ ձևավորված չի։ Սեռականությունը կրծի ազդեցությամբ կարող ձևավորել այն ինչ որ դու ուզում ես։ Երբ որ մտնում ես իրան սեքսից խոսում ես, դա արդեն շահագործում է։ Որտեղ իրան տրավմա է ստացվում, երբ որ ինքը երեխան մանկական աշխարհում է 6 տարեկան, 7 տարեկան, 8 տարեկան, ինքը դեռային անդիտության մեջ է։ Երեխաները գլխատում է, գլուխ փոխում է իրան։ Հոդված 6-րդ. Երեխաները պետք է ստանան համապատասխան սեռական դաստիարակություն։ Ըստ կոնվենցիայի, եթե կա սեռական կողմնորոշում, ապա սեռական դաստիարակությունն էլ պիտի ներառի նաև տեղեկություն միասեռականության ու գենդերային ինքնությունը ընտրելու իրավունքի մասին։ Արդեն մենք ականատես ենք եղել, որ տևական ժամանակ տարբեր այսպես կոչված ՀԿ-ներ փորձում են ներխուժել նախակրթական հիմնարկներ, դպրոցներ եւ այսպես կոչված տարատեսակ սեռական դաստիարակության ճակերտներում գործողություններ անեն, դասընթացներ անեն, ցավոք ծանոթացել են որոշակի իրենց գրքերի հետ։ Յուրաքանչյուր օրենք կամ կոնվենցիա, որը ընդունվում է Հայաստանում, նա պետք է անպայման հաշվի առնի
այդ վտանգները։ Կոնվենցիա կլինի ինչ ուզենա լինի, նա պետք է համահունչ լինի մեր ավանդույթներին, հայկական տեսլականին, մեր սուրբ եկեղեցու տեսլականին։ Ըստ մասնագետների այս խմորը դեռ շատ ջուր է քաշելու եւ կրթական ծրագիրը գրավիչ ու խոստումնալից թվացող կարգախոսների տակ իրականում քողարկում է բազմաթիվ վտանգներ, որը սխալ մարդկանց ձեռքով անդառնալի վնաս կհասցնի հայ ընտանիքին, մեր ապագա սերնդին, դարերով անխաթար պահած վարոյական արժեքներին։ Աննա Սարգսյան, Գարտիկ Նահապետյան, Արմնյուս։ Թեմայի մասին մասնագետի հետ զրուցելու եմ մի քանի վայրկյան անց, գնամ դիմավորեմ նրան, չփոխեք ալիքը, սպասեք մեզ, կվերադառնանք մի քանի վայրկյան անց։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, ինչպես դադարից առաջ նշել էի, ունենալու եմ մասնագետ, որի հետ էլ զրուցելու եմ թեմայի շուրջ, ժողովրդագրական զարգացման կազմակերպության նախագահ, պատմական գիտությունների թեկնածու Վանիկ Բաբաջանյանն էին հյուրը, բարև ձեզ պարոն Բաբաջյան։ Հետևեցիք այսօր ազգային ժողովում քննարկմանը եւ դրան հետևած քվեարկությանը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավիրելու եւ որպես քաղաքացու եւ մեր հասարակական կազմակերպության, ժողովրդագրական զարգացում հասարակական կազմակերպության ձայնը լսելի դարձնելու։ Նախ ասեմ, որ այս իրադարձություններին ոչ միայն այսօրվա, այսպես ասած, Լանզարոտյան կոնվենցիային, այլև Ստամբուլյան կոնվենցիային մեր կազմակերպությունը հետևում է տակավին անցած տարվա կեսերից։ Իհարկե հետևեցի բնականաբար ինչ-որտեղ Ձեր գնահատական ուղղակի այսօրվա քվեարկության վերաբերյալ, որովհետև ես այսօրվա թողարկման ընթացքում փորձեցի իմ գործընկերների հետ իշխանության ներկայացուցիչներից մի պատգամավորի հրավիրել, նրանք սովորության համաձայն բոյկոտեցին եւ չներկայացան եւ այլ քաղաքական գործիչներից որպեսզի խնդրի բոլոր շերտերը հասկանանք։ Դրա համար այս մեր քննարկման կամ մեր զրույցի ընթացքում ես կփորձեմ ներկայացնել հակափաստարկներ ձեր ներկայացուցիչների, ես կարծում եմ ինքս էլ կփորձեմ լինել անաչառ եւ հակափաստարկներ նաեւ։ Ձեր գնահատականը։ Նախ ասեմ, բոլոր այն մարդիկ եւ բոլոր այն շերտերը, ովքեր հանդես են գալիս դեմ այս կոնվենցիային, չի նշանակում, որ նրանք երեխաների դեմ բռնության կողմնակից են։ Սա խնդրում եմ միանշանակ ֆիքսել։ Եվ ինքս էլ խորապես համոզված եմ, որ այն 79 պատգամավորները, որոնք այսօր կողմ քվեարկեցին, չեմ կարծում, թե նրանք էլ չեն մտածում մեր հանրապետության հետագայի համար։ Ուզում եմ հստակորեն ֆիքսել։ Չեն մտածում, բայց քվեարկում են մի այնպիսի կոնվենցիայի վավերացման օգտին, որը խնդրահարույց է շատ մասնագետների համար։ Ես դա կարող եմ ուղղակի եւ ուղղակի ինքս իմ, այսպես ասած, ողջամիտ կասկածների տեսանկյունից։ Ես այդ հարցին կարող եմ պատասխանել հարցով, որն է այն գինը, որը մեր հանրապետությունը պետք է վճարի այս կոնվենցիայի վավերացման համար։ Ես կոնվենցիա նախորդ իշխանություններն են ստորագրել, ես իմ խմբագրական խոսքում եմ նշեցի, ազգային արժեքների համար կուրծք ծեծողներ, որոնք տարիներ շարունակ եղել են իշխանությունում Հայաստանում, հիմա լուռ են, որևէ թերթում որևէ լուրջ խմբագրականի մենք չենք հանդիպում, որևէ լուրջ գնահատականի չենք հանդիպում, որ տղերք ինչ եք անում, այս սրանք են։ Ես կարծում եմ, որ եւ այսօրվա գործող իշխանության ներկայացուցիչները եւ նախորդ իշխանության ներկայացուցիչները վերջապես 2010 թվականին է Հայաստանի Հանրապետությունների ստորագրությունը դրել այդ կոնվենցիայի տակ, պետք է ողջամիտ բացատրություններ տան։ Նախ թե ինչու մենք 2010 թվականին միացանք, հետո 8 տարի այն չհայտնվեց մեր խորհրդարանում եւ մեկ էլ 2020 թվականին այն հաստատվեց օրակարգում։ Ինքս որպես մարդ, հասարակագետ, պատմաբան, այստեղ երկու կարևոր խութեր եմ տեսնում։ Առաջինը, կարծեմ երկրորդ հոդվածն է, թե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղղեք, շրջանառության մեջ է դրվում, այսպես ասած, սեռական կողմնորոշում կոչվող, այո, այդ հասկացությունը, որը ապագայում բավականին լուրջ նախադուռ է բացելու եւ կարծում եմ նաեւ հետագայում տեղ է գտնելու մեր նորմատիվ իրավական ակտերում։ Եվ երկրորդը կարծեմ 6-րդ հոդվածն է, ինչքանով որ փորձեցի հիշել, երբ որ այո, եւ ընդ որում ոչ միայն կրթական, այլ խոսքը գնում է տարական կրթական դպրոցն, այո, ես այստեղ որպես նաեւ նախկին մանկավարժ եմ ուզում ասել, 2000-ականների սկիզբն էր կարծեմ 2002-3 թվականներին, երբ ավարտական դասարանում, այն ժամանակ ավարտականը 10-րդ դասարանն էր,
փորձում այսպես ասած փորձում էի ներկայացնել ժամանակին խորհրդային միության ներքին գործերի մինիստրը Լավրենտի Բերիայի որոշակի քայլերը ուղղված որոշակի թվով կանանց, այսպես ասած, սեռական հարաբերությունների պարտադրելու ես բավականին երկար ժամանակ մտածում էի 16-17 տարեկան երեխաների մոտ ինչպես պետք է փորձեմ ներկայացնել այս թեման։ Ուր մնաց թե 6-ից 8 տարեկան երեխաների մոտ պետք է նմանատիպ թեմա քննարկվի, որը նորից եմ կրկնում, շատ լուրջ նախադուր կարող է հանդիսանալ, որովհետեւ երեխաների, ինչպես նաև ոչ միայն երեխաները, այլև այդ երեխաների ծնողները խիստ մտասևեռվեն մի գաղափարի վրա։ Արդյոք երեխային գրկողը մանկապիղծ է, արդյոք այս բարեկամի հարազատի կամ չգիտեմ ծանոթի արարքա այդ թեմայից է մանկապարտությունը թե ոչ, պարոն Բաբաջանյան, բավական ակտիվ վերջին 15 օրվա ընթացքում ես այս զարգացումներին ոչ միայն հետևում, նաև դրանք բերել եմ իմ եթեր, անցած շաբաթվա ընթացքում մենք լայնորեն անդրադարձանք այս խնդրին եւ ահազանգեցինք, որ կան խնդրահարույց կետեր, բայց այսօր վավերացրեցի վերջո։ Ես կողքից նայելով, պարզապես այսօրվա խորհրդարանի նիստին, շատ պարզ եւ այսպես միամիտ հարց առաջացավ։ Մարդու իրավունքների գլխադասային հանձնաժողովը, որը դրական եզրակացություն էր տվել այս կոնվենցիային, ունենք երկու ոչ իշխանական կուսակցություն՝ Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը։ Նրանք ցանկացած թեմայի վերաբերյալ կարող են ցանկացած լսումներ կազմակերպել։ Նախ, ինչու չեն օգտվել այդ գործիքակազմից, այդ հնարավորությունից, եւ երկու, ինչու խնդիրը չեն հանրայնացրել։ Ես մեծ հաճույքով այդ հարցը նաեւ իրենց կուղեի, բայց այսօր զբաղված էին, իրենք ներկա չեն։ Ինչու այսինքն վերջին պահին մենք հայտարարությունների մակարդակով անենք, փորձենք ինչ-որ շոու սարքել, ինչ-որ դրամա ստեղծել, որ տեսեք այսպես, բայց մենք ամբողջ ընթացակարգի ժամանակ լռել ենք, որովե քայլ չենք ձեռնարկել։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ երբ գա ժամանակը պատասխան տալու, հավասարապես դա կիսելու են ոչ միայն 79 падգամավորները, այլև ազգային ժողովի ամբողջ կազմով։ Բնականաբար անցած շաբաթվա վերջում մենք ինչ-որ բաներ էինք տեսնում, ով ումը հոպար ասեց, ով ումը չափալախեց եւ այլն, եւ բնականաբար այդ ամբողջի հորձանուտում, այո, ոչ միայն չերևաց այս հանգամանքը, այլև մեր հաղթանակները ըստ էության չարժևորվեցին։ Կարծում եմ մեր հասարակության մեջ չի գտնվի մի ողջամիտ անհատ, որը փորձի հերքել իմ ասածը։ Ամեն դեպքում մի մոտ են ողջամիտ կասկածներ առաջանում, թե ինչու այդ երկու խորհրդարանական խմբակցությունները համապատասխան խորհրդարանական գլխադասային հանձնաժողովի նիստերում ոչինչ չեն ասել եւ նույնիսկ կողմ են քվեարկել, ըստ ամենայնի չեն կազմակերպել խորհրդարանական լսումներ, որին բնականաբար պետք է հրավիրվեին մեր հանրության բոլոր շահագրգիռ ներկայացուցիչների։ Մոտ է բնականաբար հարց առաջանում եւ կարծում եմ առաջիկայում իրենք Պարոն Բաբաջանյան, ուր է տանելու այս կոնվենցիան։ Այս կոնվենցիան տանելու է նրան, որ շատ շուտով ազգային ժողովը կփորձի անդրադառնալ նաև Ստամբուլյան կոնվենցիային։ Մեկը մյուսի շարունակությունն է։ Այսօրվան երեխայի նկատմամբ բռնությունների, Ստամբուլյանը արդեն կանանց նկատմամբ բռնությունների, որտեղ էլի բավականին շատ վտանգավոր ձևակերպումներ կան, այնտեղ գենդերային հավասարություն բառեզրի կամ բառակապակցության մեջ որոշակի վտանգավոր սեռական դերեր, կարծրատիպեր եւ այլն, եւ ընդ որում այս երևույթի դեմ կատարած կամ կատարվելիք հանցանքը, ինչպես կամ ոտնձգությունը, ինչպես նշվում է կամ նշվում է Ստամբուլյան կոնվենցիայի մեջ, քննելիս պետք է հաշվի չառնվեն կրոնական, ազգային, ավանդութային եւ այլ հանգամանքներ։ Պարոն Բաբաջյան, այստեղ շատ մի կարևոր հարց։ Ինձ համար անկեղծ ասած, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ոչ մի նշանակություն չունի նմանատիպ կոնվենցիաներ, որ իշխանությունների օրոք կստորագրվեն, որի օրոք կընդունվեն։ Ինձ համար միևնույնն է։ Ցանկացած օրինագից ես պիտի փորձեմ հասկանալ իմ ժողովրդի եւ մենտալիտետի եւ ապրելակերպի եւ ավանդույթների հակով է թե ոչ։ Ինչու են նման կոնվենցիաները պարբերաբար հայտնվում մեր այսպես քաղաքական ճանապարհին, ընդ որում մենք ունենք հնարավորություն դրանք շրջանցելու, այսինքն այնպես չէ, որ
մեր պարանոցին դրված է, որ անպայման պիտի ընդունենք սրանք, որպեսզի համարվենք քաղաքակիրթ կամ ժողովրդավարական։ Ինչու ուր է տանում այս ամեն ինչը։ Միանշանակ համաձայն եմ ձեր ձևակերպումների հետ, մանավանդ որ խոսք է գնում, որ այսօրվա իշխանությունը բավականին մեծ քվե ունի վստահության եւ նա շատ հանգիստ կարող էր նույնիսկ չանադառնալ այսօրվա խնդրու առարկա կոնվենցիային։ Բայց ուզում եմ գալ հարցին ավելի արմատներից։ Մենք այսօրվա արագ փոփոխվող աշխարհի մի մասն ենք, համահարթեցվող աշխարհի, որը գալիս է դեռևս շատ վաղուց, եւ աշխարհի խոշոր երկրները իրենց ավանդույթներն ու ապրելակերպն են փորձում թելադրել նաեւ մյուս ժողովուրդներին։ Մենք էլ որպես հանրապետություն բնականաբար միանում ենք որոշակի կոնվենցիաներին, որոնք ունեն բավականին շքեղ ձևակերպումներ, բավականին շքեղ, այսպես ասած, էլեմենտներ, Ես նույնիսկ ասեի չքմեղ։ Այո, բայց այնտեղ կան բավականին շատ վտանգավոր ձևակերպումներ։ Այսօր մենք ասում ենք, տարական դասարաններում ներդրվելու է սեռական բռնության կամ դրա փորձի եւ այլն երեխաների մոտ 6-ից 8 տարեկան կամ թող մի փոքր ավելի բարձր դասարաններում լինի։ Իմ մոտ որպես նախկին մանկավարժի եւ գիտությամբ զբաղված անձնավորության հարց է առաջանում, որ առարկաների կամ որ առարկայի հաշվին է դա ներդրվում։ Եվ ունեն ողջամիտ կասկածներ, որ գուցե դա հայ եկեղեցու պատմության հաշվին ներդրվի, եթե ոչ, թող գիտության, կրթության, սպորտի եւ մշակույթի նախարարության համապատասխան պաշտոնյաները ներկապային բացատրություն տան կամ հանդես գան պարզաբանումներով, որ այս ենթադրյալ առարկան, որը դեռ հարց է կներդրվի, թե ոչ, որտեղ հասարակական լայն հնչեղություն եւ արձագանք ունի, արդյոք այս առարկան չի ներդրվելու իմ կողմից արդեն նշված առարկայի տեղը։ Պարոն Բաբաջանյան, փորձենք ամփոփել արդեն որն է այլ ընտրանքը։ Վերջո խոսում ենք, բողոքում ենք, ասում ենք, որ վատն է սա, այս մեկը ավելի լավ կլինի, որ այսպես չանենք, իսկ ինչ անենք։ Շատ հետաքրքիր հարց է։ Նախ եւ առաջ անելը պետք է գա ղեկավար քաղաքական ուժից եւ Հայաստանի կառավարող շրջանակներից, որը անընդհատ քննադատում է, ասում է, որ սա հասարակական դաշտը բնականաբար նույնպես իր անելիքն ունի, հասարակական դաշտի անելիքները ավելի շատ կլինեին, եթե նմանատիպ մի հանրային քննարկում կազմակերպվեր։ Ես կարող եմ մի քանի ուղղություններով ասել մեր անելիքները։ Նախ, շատ կարևոր է մի հանգամանք։ Նմանատիպ կոնվենցիաներում ձևակերպված նմանատիպ ձևակերպումները սպառնալիք են մեր ազգային անվտանգությանը։ Բացում ենք մեր ազգային անվտանգության ռազմավարությունը, որտեղ սևով սպիտակի վրա գրված է, թե որոնք են սպառնալիքները հասարակության, մարդու, քաղաքացու, հոգևոր եւ նյութական կյանքի դեմ ուղղված ոտնձգություններ է։ Կարծում եմ, որ սա ոտնձգության մի տարատեսակ է։ Երկրորդ, մենք որպես հանրապետություն դեռևս 2009 թվականին ունենք հաստատած ժողովրդագրական քաղաքականության ռազմավարություն եւ դրա իրականացումն ապահովող միջոցառումների ցանկ, որի 7-րդ գերակայությամբ ամրագրված է հոգևոր, ոչ նյութական արժեքների պահպանությունն ու պաշտպանությունը։ Եվ ես կարծում եմ, որ մեր ազգային ավանդույթները նույնպես դասվում են նման արժեքների։ Եվ ես ոչ թե ես, այլ ձեզ կհակադարձենք, ասեմ, որ ինչպես վերջին շրջանում նաև ազգային ժողովում ելույթներից է զգացվում հասարակական դաշտից կամ գիտահետազոտական կենտրոններից, որ հայագիտությունը արդեն այն առարկան չէ, որի վրա պետությունը պետք է ներդրումներ անի, գումարներ հատկացնի եւ անհրաժեշտ է ավելի ժամանակակից, չգիտեմ, ինչ որ այսպես կուրսերի վրա ուշադրություն։ Եվ երրորդ ամենակարևորը, եթե մենք ուզում ենք կանխարգելել ընտանիքում ինչպես երեխաների, այնպես էլ կանանց նկատմամբ բռնությունները, ես մեր ղեկավարող շրջանակներին կարող եմ առաջարկել ավելի կարճ եւ ավելի հստակ տարբերակ։ Եկեք ընդունենք բազմազավակ ընտանիքների մասին օրենքի նախագիծը, որը հնարավորություն կտա մեր գոնե որոշակի թվով երեխաներ ունեցող ընտանիքներին դարձնել ինքնաբավ եւ ավելի արժանավայել կյանքով ապրող։ Եկեք ընդունենք բնակարանային ապահովության նպատակային ծրագիր, որը այդ նույն երեխայի նորից լավագույն շահն է ապահովում։ Եկեք ավելի արժանավայել աշխատավարձ վճարենք ուսուցիչներին, որը նույնպես կապահովի մեր երեխաների
Արժանավայել դաստիարակությունը։ Լիահույս եմ, որ ձեր առաջարկները տեղ կհասնեն։ Ես էլ եմ հույսով։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ ես զրուցում էի ժողովրդագրային զարգացման կազմակերպության նախագահ Վանիկ Բաբաջանյանի հետ։